Ինչ է հարկավոր հաշվապահական բարձրակարգ ծառայություն գտնելու համար։ Արժե շարունակ հարցու փորձ անել, տարբեր անկյուններում փնտրել այդ ծառայությունը։ Իհարկե, կարելի է փնտրելով գալ ու հասնել լավագույնին, իսկ ավելի կարճ կարելի է ուղղակի զանգահարել 011 33 00 04. DG Consulting, ձեզ անհրաժեշտ հաշվապահական բոլոր ծառայությունները մեկ վայրում։ Zero 33 00 04. DG Consulting. Մենք թե դրսից, թե ներսից կանգնեցինք մեր երկիրը։ Ովքեր ենք մենք? Մի մասը խանգարող սրիկաներ, մի մասը գողեր ու ավազակներ, մի մասը ապիկարտ շուառականներ, ու չերևաց մի բազմություն, գոնե մի խմբակ, որ բարոյական կարողություն ցուցաբերեր։ Այսքան աղետների ու պարտությունների մեջ ոչ մի մեղավոր չերևաց, ոչ ոք պատասխան չտվեց, և ոչ մեկը գոնե ինքնասպան չեղավ, որ ապացուցեր, թե գոնե ամոթ ու խճության կես ժողովրդի մեջ։ Ավելին, չկարողացան գոնե վշտանալ կամ վշտացած երևալ։ Մի բուռ մարդիկ տասնյակ դարեր տառապանքի մեջ կորած, թուրքի, ռուսի, պարսիկի տակ ամեն տարում կոտորած, իր լեռները, քաղաքները թողեց իր իսկ երկերում, հետո լռվեց, ընդարմացավ սովետական բարքերում։ Ստացան մարդիկ այդ հեզ, ու կուլ տալով ցավ ու վախ, դարավերջին մի կերպ գտան, մի բուռ երկիր, բայց անկախ, գտան այն ժամ հայտնվեցին այրեր քաջ ու ինքնուրաց, ոչ ոք չուներ սիրտն ու հոգին, ու քաջությունը նրանց դարձան ցասման, ուժի աղբյուր, հիմք ու ապավեն դարձան, ազատեցին բիրտ թշնամուց, գերված երկիրը Արցախ։
Արցախյան փախությունը, այս հաղթանակը ավելի կարևոր էր, քան թե արցախյան ազատամարտը։ Հակամարտության պատմության այս տարիների ընթացքում հազարավոր զոհեր ենք ունեցել, բայց մենք նրանց կյանքը զոհաբերել ենք հանուն ոչինչի չէր։ Հանրապետության նախագահի հրամանագիրը, հայ հեղափոխական դաշնակցություն, հասարակական քաղաքական կազմակերպության գործունեությունը ժամանակավորապես դադարեցնելու մասին։ Yeah.
Ինչու պետք է լինի արտահերտ նախագահական ընտրություններ։ Ինձ թվում է չկա օպոզիցիա նախագահի դեմ։ Երկուհազարականներ, մեր երկիրը կառուցվում էր, մեր երկիրը զարգանում էր։ Դեպ անկախության և անվտանգության փաստացի մակարդակը, այս սա է այն սահմանը, որից են կողմ Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացում մենք չենք կարող գնալ։ Մեր երկիրը զարգանում էր, բայց արդեն համոզվեցի, որ գործ ունեմ մաֆիայի հետ։ Ինձ համար աշխարում մի հատ ես մի հատ ես Ջերանը բալա, այ բալա, համ ջերան ես, համ լալա Ապրեց Ձեզ այսքանը Ուրեմն այսօր խնդիրը այս համակարգը կազմականդելու, այս համակարգից ազատվելու խնդիրն է։ Ունենալ ձեռքին ինչ-որ բան ինքնապաշտպանությունը կազմակերպելու համար, կլինի փայտ, կլինի քար։ Չեք պատկերացնի հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից Վահաններ ու Մահակներ եք։ Լիքը! Ալիք, հապա նախարդ, դուխը տեղնա, հապա չկ։
Մալադե ցալի ջան, ամեն ինչ լավ է իսկապես, ամեն ինչ լավ է իսկապես։ Հազար տասականներ, մեր երկիրը զարգացած էր, մեր երկիրը անվտանգ էր, մեր Արցախը ապահով էր, բայց դրամ, ամոթ չէ վճարել 100 դրամ, ամոթ է վճարել 150, երբ կողքինը չունի այդ 50 դրամ, ամոթ է վճարել 150, երբ կողքինը չունի այդ 50 դրամ, ամոթ է վճարել 150, երբ կողքինը չունի այդ 50 դրամ, ամոթ է վճարել 150 դրամ, երբ կողքինը չունի այդ 50 դրամ, ամոթ է վճարել 150, երբ ձեր կողքինը չունի այդ 50-ը, ամոթ է վճարել 150, երբ կողքինը այդ 50 դրամը չունի, ամոթ չէ վճարել 100 դրամ, ամոթ չէ վճարել 100 դրամ, ամոթ չէ վճարել 100 դրամ, ամոթ է վճարել 150, երբ կողքինը չունի այդ 50 դրամ։
ապրիլյան պատերազմում հաղթել ենք, իսկ չափման միավորը Ադրբեջանի պլանների ձախողումն է։ Չափման միավորը այն է, որ մեր հակառակորդ երկրի նախագահը հրապարակավ հայտարարում է, որ իրեն ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ոչ ոք չգիտի, թե յուրաքանչյուրի մահը ինչպես են վերապրել։ Եկելա քաղաքացու վրեժի ժամանակը։ Քաղաքացու վրեժի ժամանակը։ Յուրաքանչյուր հերոսի հետ վերապրել եմ իր ողջ կյանքը։ Երկիրը թալանել են, ազգային հարստությունը թալանել են։ Այդ տականքներին, թալանչիներին, թալանչիներին, այդ հայրենիքի դասալիքին։ Հայաստանի Հանրապետությունը, այո, ճանաչում է Ադրբեջանի 86,600 տարածքային ամբողջականությունը։ Ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Եվ այսօր սա Հայաստանի քաղաքական օրակարգի ամենակարևոր հարցն է։ Ձեզ միաժամանակ ողջունելու իմ
հերոս Թորան Ռոբերտ Արիգի Աբաջանի խոսքը տալու ձեզ։ Առաջինը հայտնեց կինը, արի դու ելույթ ես ունենում հրապարակում, եկա ներս, տեսավ մեկի իմ անունից ելույթ ունենում։ Նա բացակա է, բայց նրա հոգին ու նրա պատկերը ես է։ Ինչ է հարկավոր հաշվապահական բարձրակարգ ծառայություն գտնելու համար։ Արժե շարունակ հարցու փորձ անել, տարբեր անկյուններում փնտրել այդ ծառայությունը։ Իհարկե, կարելի է փնտրելով գալ ու հասնել լավագույնին, իսկ ավելի կարճ կարելի է ուղղակի զանգահարել 011 33 00 04. DG Consulting, ձեզ անհրաժեշտ հաշվապահական բոլոր ծառայությունները մեկ վայրում 011 33 00 04. DG Consulting. Thank you.
մեծ հաղթանակ ժողովրդի, հրճվանք, ժպիտ, սալյուտ, ապա հազար մայրեր չունեն որդի, հազար բալա չունի պապա։ Դատական իշխանությանը հրանքներ տալու արատավոր պրակտիկայից։ Կարանք հետաձգենք իրա հարցաքննությունը, Քոչարյանին այսօր անենք, պրսնենք, ավարտենք։ Հայիրան հետաձգենք, ինչ է։ Ես ին հետաձգում եմ, բայց Քոչարյանին ես հեսա կխորսամ անենք։ Ան վարձապետ, ռուսները շատ ծանր են տանում այդ բանի ձերբակալումը Խաչատուրովի։ Իսկ Քոչարյանի հետ կապված ինչ կա, նորություն կա։ Քոչարյանի հետ կապված սակայանում հրե լսում են, հեսա կտան բանը, Քոչարյանը կլինի։ Հաղթանակը ավելի կարևոր էր, քան թե արցական ազատամարտը։ Այս տարիների ընթացքում հազարավոր զոհեր ենք ունեցել, բայց մենք նրանց կյանքը զոհաբերել ենք հանուն ոչինչի, հանուն ոչինչի, հանուն ոչինչի, հանուն ոչինչի։ Որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն,
քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Պես իշխանության առաջին դեմքը բարոյական մարդը։ Ու այդ կորոնավիրուսներին իրար հետ հատիկ-հատիկ պինցետով հանելու ենք, տնական արաղով բան անենք, դեզինֆեկցիա անենք երկու կողարկենք իրած գործերին։ Հետևյալ ինչքան օտար անձնագրով մարդեք տեսեք, կոշիկները լիզել եք, ձեզ էլ թվացել է թե հետադի, այ անինքնասերներ։ Բայց մեկ կոշիկ լիզող չեք, դուք եք կոշիկ լիզողը, դուք լիզել եք և լիզելու եք։ Այսօր եք սխան կտակ ժողովրդի առաջ։ Բարի մարդը։ Որևէ մեկը չփորձեք տպարտալ, ծնկի կբերենք հատ-հատ, հատ-հատ բոլորի ժողովրդով։ Ճշմարտության հետևից գնացող մարդը։ Դուք հայ ժողովրդի առաջ պատասխան եք տալու, հատիկ առ հատիկ, հատիկ առ հատիկ, հատիկ առ հատիկ։ Վայ, ասում եմ, Փաշինյանի կառավարությունը ճիշտ քաղաքականություն չի վարում, ու դա կբերի պատերազմի։ Արցախը Հայաստան է եւ վեր։ Պատերազմն հայտարարավ, պատերազմը սննդատանում։ Որտեղ շատ լայնամասշտաբ ռազմական գործողություններ են ընթանում, եկեք պայմանավորվենք մի բան։ Ինչ են լինի, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչում։ Մենք անպայմանորեն կհաղթենք։ Կամավոր գրվիկ։ Կամավոր գրվիկ։ Հայրենիք ձեր կարիքում։ Մենք պիտի պարտադրենք զինադարձանք։ Ու վստահ եմ, որ հաղթելու ենք։ Ու չկասկածեք։ Դա չի կարող էս կերակը, էս էներգիան պարտվի ուղարկի, դա անհնար է։ Տանկերով գալիս են, փոխում են, վառվում են, փոխում են։ Մենք անպայմանորեն կհաղթենք։ Ասում եմ, ես թիվ 1 մեղավորը չեմ։ Ողին, աշխատավարձ բարձացնողին, դավաճանության մեջ է մեղադրում։ Էսի մեր տղեկն է, մեր հերոսներն են։
Նեխել է։ Ճանճերը խեղդում աստը։ Կրիտը սարկել է կազմանյետել է, Սերժը չի թող է, որ կանգնասնի, Քոչարյան արգել է, որ զենք ազնի Ղարաբաղ, Սերժը դիակներ է են բախտից բերել աստե պատվաններում, պահել է, որ հիմա գտնեն, իսկ Վանեցյանը պախել է, Ղարաբաղից պախել է լորի թամբա։ Շատ շնորհակալ եմ, ինչի պետք է երկրի ղեկավարին, ինչ իրավունք ունին այդ խոսքերն ասեն։ Երկրից կրակը թափը մի Փաշինյանն էր մեղավոր։ Չգիտեմ, եթե այդ ազգային ժողովն ընձի տան, ես եղնեմ ղեկավար, հետ գնդակը հարեմ սաղին, գնդակը հարեմ սաղին, գնդակը հարեմ սաղին։ Իմ երեխես պոստերում հողի վրեն պարկա սարայումա, ես հայրենիքի համար, ես ժողովրդի համար, բայց իրենք ինչ են անում, այնտեղ վրաների տակ ուտում, խմում թեփ են անում։ Բայց լսես, ոնց կտա, տեսի տարիքի գինը։ Այսինքն զինվորի մասը Փաշինյանը ին վարչապետն է, ես ինձ անվտանգ եմ զգում։ Միայն աջակցելու Լուբոյ կռված տղա աջակցումա մեր վարչապետին։ Որտեղ եք կռվել եւ Ջաբրայիլ։ Քարվաճառն եմ ասում։ Ջաբրայիլ։ Քարվաճառն եմ ասում։ Ջաբրայիլում։ Քարվաճառը Ջաբրայիլն է։ Աբանը քալբաճառն է Ջաբրայիլը, ախ։ Լուբոյ կռված տղա աջակցումա մեր վարչապետին։ Բա քալբաճառը Ջաբրայիլն է։ Քաք են ուտում։ Փաշինյանն է, ես նա ոտի տակին ներն է։ Ամբողջ այս հոգով սրտով նվիրված։ Այդ մարտի հետևից ենք գնան։ Ապագա կա, ապագա։ Իս 3 տարվա մեջ մենք առաջ երթին ստացնենք մեր ցայնի ազատ եղնելը։ Մենք սաղս Նիկոլի կողն ենք։ Նիկոլ դուխով ես քո ցավը տանը։ Մենք չենք հավատում։ Չեք հավատում, ոչ։ Նման մարդ չկա։ Շուշին հայկականն է, թե Ադրբեջանի։ Ինչ, ինչ, Ադրբեջանի կա։ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, նրանց հրամանով այդ մեր ժվածների այդ կան զոհ եղավ, դրանք են մեղավոր, ոչ թե Փաշինյանը, Փաշինյանի ցավը տանը մեր վարչապետն է։ Շարժվ այստեղից, ասում եմ, գլխավոր հրամանատարը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ պատերազմով բանանում, ով շտաբը, շտաբի պետը։ Մենք հիմա Ջաբրայիլ ենք, Ջաբրայիլ, այսինքն քալբաճար էլ է, ավելի շուտ քալբաճարը իզդան ունում Ջաբրայիլն էլ է, հալա մենք ստես սովա սարա դիրքեր ենք պահում, իր դուք հելել եք հրապարակ ծույց է տան, հելել եք մեր կարգավարության դեմ այդ թուրք է, բա հելել եք եք ստե արա, հալա դուք ստեղ եք պետք, հելել եք եք դիրքեր արա։ Մեկ ստացակ եւ ստանալու եք հունիսի 20-ին։ Ժողովուրդը արձանագրել է, որ ապագայի հաղթանակը այլ ընտրանք չունի։ Պատերազմը գիտես ձեզի սարկողը սարկեց, հիմի կծում էր այս մարդու վրա։ Նիկոլին եմ ընտրելու, Փաշինյանին։ Փաշինյանին, Փաշինյանը։ Նիկոլին եմ ընտրելու, Փաշինյանին։ Փաշինյանին։ Իր այդ ոչ մեզ ոչևորից, ասեն ես ինչ կտամ, դա քոշում եմ ես ինչ կտամ, հայրինի քսը ստեղլի։ Որ մաքուր ձևով ասեց, որ ես իմ երեխուն տալիս եմ, մենք մխ կտացին, մենք մխ կտացին, ոնց որ Հիսուսը, Հիսուսը իր երեխուն ուղարկե, չէ, ապագա կա, կա ապագա, տեսա ինչ ասեց իմ երեխուն տալիս է։ Սերժի քնիկը չի մեռնի, այ պապա տանը, այ պապա, Սերժ, այ պապա, Փաշինյանին թողել եք, եկել եք, մենք խնդրում ենք, թող մեզ, թող մեզ Ալիևը սպանի, թող Ալիևը կոտորե, այո։ Սովածոնեն են մեն գորանի կոնդերացի տերանա։ Ոնց է, հավանդանցուն է, Փաշինյանին մոգլավիտ մեն, մոգլավիտ
որ ցանկացան սկալ զոհված զավակին, ջարդուփ շուր արին նրանց, հաշվի չառան այր ու կին, հայ տղերքը հայ հոյեցին զոհվածների մայրերին, հայ տղերքը հայ մայրերին քարշ տվեցին քարերին։ Մարդիկ իրար քֆուր մաղթող, մեկին ծեծող 20 ոստիկան, այրվող տղեր, շենքեր պայթող, և հղիկին անիվիտակ, նոր պատերազմ ամեն պահի, ամեն ամիս մահ ու ավեր, ակնթարթներ վախի ահի, ամեն շաբաթ վիշտ ու ցավեր, ամեն օրը ողբերգություն, ամեն ժամը կսկից ու բոտ, ամեն րոպե չարիք ու թույն, ամեն վարկյան խառնաշփոթ, թշնամին չէ մահը սփռել, սա ընտրել է ազգը անահ, որն անցյալը ուզեց սրբել, տեղ բերեց դիակումա, լաց ու ավեր, խեղված այրեր, մարդիկ անկամ, բայց իրենք են ընտրել ավետ, ընտրել այն էլ երկու անգամ, երկիր չարի ու մահերի և հանցանքներ անդադաստան, շինված բույն է սա հայերի, որ կոչվում է նոր Հայաստան։ Ես էլի պաշտոնապես ասում եմ, թուղ չեմ պատրաստվում ստորագրել, շատ հստակ ասում եմ, ստորագրել լու եմ, չեմ պատրաստվում ստորագրել, ստորագրել լու եմ։ Հայաստանի Հանրապետությունը այո ճանաչում է Ադրբեջանի 86,600 տարածքային ամբողջականություն, ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։
Արցախում կա ապագա։ Արցախում ապագա կա։ Զոհված մայրը, մենք զոզան շատ կողեմ։ Գնացեք ձեր մարդկանց տարել։ Մուտեք նրա պլորները։ Դուք կերել եք։ Ես կերած եմ։ Այսպես փշրեցին հայրենիքն անկախ, էլ ինչ պատմություն ու էլ ինչ Արցախ, մեքենաներից մուղամը սփռած ազգի տականքն է դեգերում անցավ, էլ ինչ Խաչատրյան և ինչ Կոմիտաս, մուղամ, մկկոց, ոռնոց ու նամազ, կենցաղն է իշխում տականքի սիրած, հայը ապրում է արդեն հազիվ հազ, ինչ դլեյաման, ինչ կրունկ, ինչ ջազ.
ჩვენი ჩოსმელი მაუჩი ჩონენ გონა მერტუნა მანაცასლე მერტუნელი მაფრინკ ტელჩკა ძალამდე ხთავეცინკი კანკ ով էր իմանում որ մեր երեխեքին մեշկից պիտի դավաճանեն մեր երեխեքին թուրքերը չեն սպանել այս մեր ներքին թուրքերն են սպանել դարեր է դես երեխեքն են քեզ խան գան հիմա ուր են այդ երեխեքը Հայոց անկախության պատմությունը կերտելու համար մեր երախտագիտությունն ենք հայտնում հայրենիքի համար զոհված բոլոր հերոսներին, ինչպես նաև Պարույր Հայրիկյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, Վանո Սիրադեղյանին, Վազգեն Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, քանի որ նրանցից ոչ մեկը հայրենադավ չէր և չդարձավ։ Ոչ մեկը հայրենավաճառ չէր եւ չդարձավ։ Ոչ մեկ նոտարի կամակատար չդարձավ։ Ոչ մեկը կապիտուլացիա չստորագրեց։ Ոչ մեկը չդարձավ ազգի պետության թշնամի եւ նրանցից ոչ մեկը հետագայում չապրեց ազգուրացի պիտակը ճակատին եւ սերունդների վրա։ Հարկավոր հաշվապահական բարձրակարգ ծառայություն գտնելու համար արժե շարունակ հարցու փորձ անել տարբեր անկյուններում փնտրել այդ ծառայությունը իհարկե կարելի է փնտրելով գալ ու հասնել լավագույնին իսկ ավելի կարճ կարելի է ուղակի զանգահարել 011 33 00 04 DG Consulting ձեզ անհրաժեշտ հաշվապահական բոլոր ծառայությունները մեկ վայրում Zero 33 00 04 DG Consulting